ابراهيم باشا دان العصر يا وماري شر ابراهيم باشا دان العصر يا وماري Այսօրը Կոչոյի գյուղապետ Ահմադի Ջասոյի տանը հարսանիք կար։ Ահմադի եղբորորդին Բենյան և նրա գեղեցիկ հարսը նազմանն ու հյուրերը վայելում են իրենց կյանքի այս ուրախալի տոնակատարությունն ու ավանդական հարսանեկան պարը։ Հարսանիքից մի քանի ամիս անց Կոչո գյուղում կրակոցներ հնչեցին։ Առավոտյան ժամը 2-ն էր, 19-ամյա բազին ահաբեկված էր։ 3 օր անդադար կրակոցներ արձակելուց հետո դաեժեզինյալները պաշարեցին գյուղը։ Նրանք այցելեցին գյուղապետ Ջասոյին, պահանջելով, որ գյուղում բոլորն իսլամ ընդունեն։ Գյուղացիներին ընդամենը մի քանի օր ժամանակ տրվեց որոշում կայացնելու համար։ Հազարավոր գյուղացիներ բռնեցին փախուստի ճամփան, թաքնվելով մոտակա սարերում։ 2014 թվականի օգոստոսի 15-ին բազի եղբայրը կապվեց իր ընտանիքի անդամների հետ ու խնդրեց, որ հնարավորինս արագ դպրոց գնան, և ասաց, որ բոլորն արդեն այնտեղ են։ Վարկյաններ անց ժամանեցին Դաեշի զինյալներ իրենց զրահապատ մեքենաներով ու սկսեցին մարդկանց բաժանել խմբերի, առանձնացնելով տարեցներին, կանանց և տղամարդկանց։ Բազին պատմում է. Նրանք հատակին ծածկոց էին փռել և կարգադրում էին, որ մեր զարդերը, ապա փողերը դնենք այնտեղ։ Զինյալները բաժանեցին կանանց տղամարդկանցից, ծերերին, երիտասարդներից։ Բազիի խոսքերով, նրանք մեզ իրարից առանձին էին պահում։ Ես դիմոր վկայությամբ որոշ ժամանակ հետո տարեց կանանց անսպասելիորեն տեղափոխեցին։ Այնուհետև լսվեցին կրակոցներ և խուճապահար գերեվարվածների լացն ու աղաղակումը։ Երբ զինյալներից մեկը դուրս եկավ սուրը ձեռքին, կանանցից մեկը հարցրեց նրան, թե որտեղ են բոլոր տարեց կանայք, իսկ նա պատասխանեց, որ մեռած են և գլխատված։ Բազին տեսավ Նադյային, Բուշրային, Նուրային և հարյուրավոր այլ աղջիկների, որոնց ճանաչում էր դեր դպրոցական տարիներից ու ակամայից ընկավ հիշողությունների գիրկը։ Բազին և Նադյան սովորել էին նույն դպրոցում։ Դասերից հետո աղջիկները հաճախ հանդիպում էին և խաղանում միասին։ Բեռնատարի կտրուկ արգելակման ձայնը Բազին վերադարձրեց ներկա։ Պատուհանից նա տեսավ Դաեշի զինյալներին, որոնք իրենց հետ տանում էին մի քանի տղամարդու, որոնց թվում էր նաև գյուղապետ Ահմադ Ջասոն, հետո հաջորդեց աղմուկն ու կրակոցները։ Աղջիկները լսում են հրաձիգի շարունակական կրակոցները։ Նադյան երկրորդ հարկում էր։ Նրա աչքի առջև Դաեշի զինյալները տղամարդկանց խմբերով առանձնացնում են ու հերթով գնդակահարում։ Նրանց մեջ էին նաև Բազիի 6 եղբայրները։ Բազիի մայրը տարածքը լքելուց առաջ թողեց իր երիտասարդ զարմիկին Բազիի հետ։ Այդ պահից ի վեր նա մորն այլևս չտեսավ։ Երբ Դաեշի զինյալները եկան Բազիի, Նադյայի և մյուս աղջիկների հետևից, Բազին ստեց նրանց, ասելով, որ նրա զարմիկն իր որդին է։ Սկզբում Դաեշի զինյալները մեկուսացրին նրան մյուս աղջիկների հետ, բայց հետո զինյալներից մեկը տեղափոխեց Բազին և նրա եղբորորդուն կանանց մյուս խմբի մոտ, որտեղ նա իրեն որոշ ժամանակ ապահով զգաց։ Նադյան ավելի ուշ մակում տված իր վկայության ժամանակ ամենայն մանրամասնությամբ նկարագրել է իր տեսածը և պատմել, թե ինչպես էին Դաեշի զինյալները մեկ օրում ավելի քան 700 մարդ սպանել։ Նադյան ընդգծել էր նաև, որ սպանված 80 տարեց կանանց մեջ էր նաև իր մայրը։ Մակում տված իր վկայության ընթացքում Նադյան պատմում էր, թե ինչպես էին Դաեշի զինյալները ծաղրում և նվաստացնում առևանգված տղամարդկանց, կանանց և երեխաներին։ Նադյային և ավելի քան 150 այլ եզդի ընտանիքների տեղափոխել էին Մոսուլ։ Այն նույն շենքում, որտեղ իրենց պահում էին, կային բազմաթիվ եզդի ընտանիքներ, որոնց փոխանակել էին որպես նվեր։ Դաեշի զինյալներից մեկն այնտեղ ցանկացել էր առանձնանալ Նադյայի հետ, բայց վերջինս ընդդիմացել էր, կծել ու հարվածել նրան։ Այս դեպքից մի քանի րոպե անց մեկ այլ զինյալ էր մոտեցել Նադյային ու սկսել աղաչել, որ դավանափոխ լինի ու ամուսնանա իր հետ։ Նադյան հրաժարվել էր պատճառաբանելով, որ հիվանդ է ու անառողջ։ Այդ ժամանակ Նադյան և կանանց մեծ մասը դաշտանի շրջանում էին։ Այնուամենայնիվ մի քանի օր անց այդ նույն տղամարդը Նադյային ստիպել էր շպարվել, գեղեցիկ հագնվել ու տարել իր հետ։
Նադիան գիշերը փորձել էր փախչել, բայց պահակները բռնել էին նրան։ Նադիային փախցրած զինյալը մերկացրել ու ծեծել էր նրան։ Հետո տարել մեկ այլ սենյակ, որտեղ հավաքված պահակները նրան բռնաբարել էին, մինչև նա ուշագնաց էր եղել։ Աղջիկներն արդեն այստեղ գիտեին, որ իրենց պատրաստվում էին վաճառել տրաֆիկինգի նպատակով։ Նրանք հաճախ հրաժարվում էին լոգանք ընդունել, որպեսզի ավելի քիչ գրավիչ լինեին պոտենցիալ գնորդների համար։ Բազի զգոնությունը օգնեց նրան ընդամենը կարճ ժամանակ, մինչև նրան և 20 այլ աղջիկների տեղափոխեցին Թելաֆար։ Բազին հիշում է նաև, որ իրեն և իր 3 տարեկան եղբորորդուն տեղափոխել էին Ռաքա, այնուհետև Հալեպ, որտեղ նրան վաճառել էին։ Բազին 2 անգամ փախուստի փորձ է արել։ Առաջին անգամ նա փախել էր իր տիրոջ տնից Հալեպում և պատահական թակել անծանոթ մեկի դուրն ու օգնություն խնդրել։ Կինը, որը լսել էր նրա պատմությունը, խնդրել էր Բազին սպասել նախքան ամուսնու վերադարձը։ Սակայն անծանոթի ամուսինը, ով Դաեշի աջակիցն էր, նրան վերադարձրել էր այն նույն տուն, որտեղից նա փախել էր։ Բազին այդ տանը կրկին դաժանբռնությունների էր ենթարկվել։ New York Post-ը գրել էր մեկ այլ նմանատիպ աղջկա ճակատագրի մասին։ Լամիա Բեշարը փորձել էր 4 անգամ փախուստի դիմել, և այս տարվա մարտին նրան վերջապես հաջողվել էր պայթունի արդյունքում։ Սակայն նույնիսկ մեկ աչքով և դեմքի բազմաթիվ սպիներով նա իրեն չափազանց երջանիկ է համարում։ Լամիան շատ է անհանգստանում իր 9 տարեկան քրոջ, Մայդայի համար։ Վերջին լուսանկարը, որը Մայդան ուղարկել էր իր ընտանիքին, նա պատկերված էր Դաեշի դրոշի առջև կանգնած։ Մակլեանս կանադական ինտերնետային կայքը մի քանի այլ փրկված աղջկա պատմություններ հրապարակել։ 14-ամյա Եզդի աղջկա Ամիրա Հուսեյնի ձախուսի վրայի դաչվածքն ասում է. «Ետ բերեք իմ ժողովրդին», իսկ իր պարանոցին կրում է մեդալիոն իր անհայտ կորած ավակ եղբոր լուսանկարով։ Մի օր 15-ամյա Բուշրային և մյուս աղջիկներին խնդրեցին լոգանք ընդունել։ Նրանք արդեն գիտեին, թե դրան ինչ է հաջորդելու։ Մի աղջիկ կտրեց երակները և մահացավ լոգանքի ժամանակ։ Բուշրան իր պատմությունը շատ է պատմել և ասում է, որ դա առավելագույնն է, որ կարող է անել։ Նադիան, Բազին և այլ աղջիկներ ինքնուրույն են փախուստի դիմել, իսկ ոմանք վաճառվել, այնուհետև ազատություն են ստացել անծանոթների կողմից։ Նմանատիպ ողբերգություններ տեղի են ունենում ամեն օր։ Նասրին, օրինակ, 3 տարի գերության մեջ անցկացնելով և բռնությունների ենթարկվելուց հետո զոհվել էր Մոսուլի ազատագրման օրը հուլիսի 9-ին։ Բազին Նասրինին վերջին անգամ տեսել էր Բենյանի և Նազմանի հարսանիքի օրը պարելիս։ Բազիի խոսքերով Փեսան Բենյանը փախուստի էր դիմել, երբ Դաեշի զինյալները հարձակվել էին գյուղի վրա օգոստոսի 15-ի գիշերը, իսկ հարսը Նազմանը օգոստոսի 15-ի գիշերը առևանգվել էր գյուղի մյուս աղջիկների հետ։ Մի քանի ամիս անց գերության մեջ ծննդաբերելուց հետո նա կապվել էր ընտանիքի հետ և հայտնել, որ գտնվում է Սիրիայի Ռաքա քաղաքում ինչ-որ անհայտ մի վայրում, բայց դա նրա վերջին զանգն էր։ Նադիա Մուրադը ներկայումս ՄԱԿ-ի տրաֆիկինգից փրկվածների բարի կամքի դեսպանն է։ Բազին տեղափոխվել է Գերմանիա Airbridge Iraq ծրագրի շրջանակներում։ Բուշրա Էլիազը զբաղվում է մարդու իրավունքներով և ներկայումս ապրում է Գերմանիայում։ Լամիա Բաշարն ու Նադիան Գերմանիայում բուժօգնություն ստանալուց հետո արժանացել են Սախարովի անվան մրցանակին։